Լոռու քաղաքային որոնողափրկարարական թիմը երկրաշարժի դեպքում որոնողափրկարարական աշխատանքների կազմակերպում եւ իրականացում թեմայով դաշտային վարժանք անցկացրեց։ Համաձայն սցենարի սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն գործակալության սեյսմոլոգիական ցանցը 6.6 մագնիտուդով երկրաշարժ էր գրանցել, որի էպիկենտրոնը պայմանականորեն Կոտայքի մարզում էր, Գառնի գյուղից 8 կիլոմետր հյուսիսարևմուտք։ Էպիկենտրոնում երկրաշարժի ուժգնությունը կազմել է 8.7 բալ։ Երևան մայրաքաղաք Երևանում տեղի են ունեցել ավերածություններ արտակարգ իրավիճակի նախարարի հրամանով Լոռու քաղաքային որոնողափրկարարական թիմը մեկնել է Երևան որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնելու։ Դա ստեղծված օպերատիվ իրավիճակն է։ Թիմի հետախուզական խմբի կողմից իրականացվեց աղետի գոտու գնահատում։ Տեղակայման բազայի ծավալումից հետո սկսվեցին որոնողափրկարարական աշխատանքները 4 տեղամասում։ 5 հարկանի արտադրական շենքից, 3 հարկանի բնակելի շինությունից, արտադրական տարածքի ստորգետնյա պահեստից և 1 հարկանի բնակելի տարածքից դուրս բերվեցին տուժածները։ Բժշկական անձնակազմը վրանային ավանում անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերեց։ Տուժածը բարձունքից վայր է անգել, ստացել է տրավմա, առաջացել է վերին վերջույթի կոտրված, անշարժացվեց շինայով, կա պարանոցի վնասված նաև, էլի տրավմա դրվեց պարանոցին, անշարժացվեց, գտնում է շոկային վիճակի մեջ, կատարում է համապատասխան շոկային դեղամիջոցները, միացված է ուրեմն սիստեմը, կաթիլային եղանակով և տրվում է թթվածին։ Վարժանքի ընթացքին հետևում էին արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնակատար Անդրանիկ Փիլոյանը, Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի նորանշանակ դեսպան Ֆուկուշիմա Մասանորին, փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը։ Նրանց ներկայացվեցին փրկարարական և անհետաձգելի վթարավերականգնողական աշխատանքների իրականացնող ուժերն ու միջոցները, որոնք բերվել էին պատրաստականության բարձր աստիճանի։ Վարժանքը նախորդ պլանով նախատեսված է մեր մոտ, յուրաքանչյուր տարի իրականացվում է, ամփոփելուց հետո կհասկանանք ոնց անցավ, ինչ թերություններ ունենք, ինչ խնդիրներ ունենք, ինչ բացթողումներ ունենք։ Գործողությունները տևեցին 32 ժամ, ինչից հետո ամփոփվեցին վարժանքի արդյունքները։